Los Angeles-ում բնակվող իմ սիրելի հայրենակիցներ եւ հետեւորդներ։ Նոյեմբերի 29-ին Լանտերման Աուդիտորիումում երեկոյան ժամը 7:30-ից կարող եք վայելել Ռոզալի ֆիլմը։ Տոմսերն արդեն վաճառքում են, այնպես որ գնեք ու վայելեք։ Հայաստանում շատ հավանել են Ռոզալին, արդեն ժամանակն է որ Միացյալ Նահանգներում բնակվող մեր հայրենակիցները հավանեն։ Շնորհակալություն ուշադրության համար, փնտրեք տոմսերը, քանի որ շուտ ավարտվելու է։ Նոյեմբերի 29-ին 7:33-ին Լանտերման Աուդիտորիում։ Ձեր Sireli Gonç. Ինչ բացատրում եք, ինչ է այստեղ կատարվում։ Հիմա անկյուն ես կանգնացնելու, թե բացատրում ենք։ Ես ինչ եկա լուսին գնամ էլ։ Տեղդ կանգնի, յա։ Չես տեսնում կարևոր բանակցությունների մեջ եմ, մամիկ։ Ես ինչ պատմություն է։ Արև ջան, պատմության մեջ ենք ընկել։ Ես եմ ընկել, համիկ օգնելա։ Հիմա դու ես պատմության մեջ ընկել, թե Համիկը։ Կարևոր չի, Համիկին բաղցրել է։ Ինչ։ Հասկանում ես, Արև ջան, այդ վիճակով չէի կարա թողնեի, որ Համիկը գնար տուն։ Հիմա առավոտը ես, դու, մաման, կոնյակը գնում ենք Համիկենց գյուղ, տատիկի հետ լեզու գտնելու։ Հետո։ Հետո։ Հայկական կարգերն են տենց, հետո։ Դու բոլոր կարգերը տենց լավ գիտես, հա։ Լավ, ուրեմն մի րոպե։ Մի րոպե, Արև ջան, ինչը ինձ ձեռա տալիս, լավ էլ գիտեմ։ Հիմա մոռանում ենք, հա, ինչի համար ենք հավաքվել։ Չէ, Համիկի ավտոն, որտեղ է։ Դուրս։ Լուսկա։ Արև, Համիկի ավտոն դեպքի վայրում է։ Մենք էլ չգիտենք ողջ է թե չէ։ Բանց ողջ է թե չէ։ Մարդ եք սպանել։ Համիկ կարող է ուղղակի պարկել էր գետնին, ձևացնում էր, որ մեռելա, որ դու խղճաս ու էլ չխփես։ Լուս, դու իմա ձեռ ես առնում։ Ես ոչ մի բան չեմ հասկանում։ Չէ, արի հիմա այս տղուն տեղ տանք, քնի ես գիշեր, հետո կորոշենք։ Հա, էլի տեղ տանք, բայց որտեղ։ Այ, որտեղ։ Հա, տանկին։ Ի, որտեղ։ Ստեղ, մի տեղ։ Ինչ, չես քնի հատակին, մեծ տղա ես, Համիկ։
Չես խրասնում, չէ՞ գիշերը։ Չգիտեմ, Լուսին, քնած ժամանակ ինձ չեմ տեսնում, թե ինչ եմ անում։ Համիկ, դու հիմա թուլացի, ես քեզ խոստանում եմ, վաղը առավոտյան այստեղից ողջ առողջ դուրս ես գալու։ Անցեք։ Արի։ Ես ինչ պատմություն չեմ գայեց։ Դեպքում հիմա մենակ չի մհերը մայրը կողքնա ու ես գիտեմ, որ ամեն ինչ լավ կլինի։ Միայն մի բանն այն ծանհանգստացնում են, որ չի ուզում ինձ հետ խոսի, չի ուզում շփվի իմ հետ։ Սոֆա, հասկացի, իրը համար էլ հեշտ չի։ Հա, բայց ի վերջո պիտի խոսենք, չէ՞, պիտի բացատրի, չէ՞։ Հենց դրա համար էլ ուզում եմ, որ հետո խոսեք, որ հիվանդանոցում չլինի, որ կողքին մարդ չլինի։ Կներեք, որ խանգարում եմ։ Չես խանգարում։ Սոֆա, կգաս։ Ինչ-որ բան է եղել։ Լավ կլինի, տանը խոսենք, արի։ Տեսնես, ես ինչ հաշիվա։ Շողերքը բացատրես, ինչ ա կատարվում։ Ես չեմ բացատրելու, հիմա դու ինքդ կտեսնես։ Ուղղակի ուզում եմ աղջիկներին բացատրես, որ ես տանը ուրիշ բարքեր են։ Կան բաներ, որ ընդհանրապես չեն ընդունվում։ Արի։ Հիմա հասկացար, թե քո համար էլ այս նորմալ։ Ու պիտի զարմանաս, թե ինչ եմ քեզ գիշերվակեսին անհանգստացրել։ Շողեր, Շողեր։ Մամ, պապին է, խնդրում եմ, մի բան արեք, թող ներս չգա։ Արև, հանգստացի, մենք ոչ մի վատ բան չենք արել ու ոչ մի վտանգավոր ու վախենալու բան չգա։ Բոլորդ մնում եք էստեղ ու լռում եք։ Չհասկացա։ Լսի, քեզ ինչ եմ ասում։ Ես կարող եմ շատ համբերատար լինել, բայց եթե համբերությանս բաժակը լցվեց, կարող եմ շատ վատ լինել։ Խնդիրը ես եմ, ես էլ կգնամ, աղջիկները որևէ բանում մեղավոր չեն։ Շողեր! Ոչ ոք ես սենյակից դուրս չի գալիս, եթե պապին վատացավ, ես ինքս ձեզ տեղից դուրս կհանեմ։ Հիմա էլ դու, մամ,
Բացատրի, ստեղ ինչ ա կատարվում։ Լուսին, քո հետ եմ։ Բացատրի, ես ով ա։ Համիկնա, դու իրան ճանաչում ես։ Հետո ինչ որ Համիկնա ու ես իրան ճանաչում եմ։ Դա նշանակում ա, որ գիշերը ձեր ննջարանում պիտի լինի։ Մի ռոպե էլի։ Խոսում եմ, Համիկ։ Չհասկացա։ Կարող եմ հիմա ես խոսել։ Ես ինձ այվել։ Պապ ջան, կներես, ես եմ մեղավոր։ Ինչ է պատել։ Ուղղակի աղջիկները երաժշտությունը բարձր էին միացրել, ասեցի, որ անջատեն։ Ես էլ մի քիչ բարձր խոսեցի։ Ինչ-որ բան կուզես։ Շնորհակալ։ Դենց մեքենան փչացավ, չկարողացա գնամ։ Լուսինը խնդրեց, որ թե չնայց ես եմ մեղավոր, ինչ կապ ունի, թե Լուսինը ինչ խնդրեց։ Հա, բայց… Ես իրոք ինչ շատ վատ եմ զգում, երբեք սենց հիմա իրավիճակում չեմ եղել, կներեք։ Տղա ջան, ես ամեն ինչ հասկանում եմ, որ ամեն ինչ կարա պատահի, բայց սենց առանց որևէ մեկին զգուշացնելու… Ես իրոք հասկանում եմ ու ներողություն եմ խնդրում։ Գտամ, բարի գիշեր։ Հազիվեմ պապին համոզել, որ սենյակ մտնի։ Ես դուրս եմ գալիս։ Սպասի, ես քեզ ցույց կտամ, ոնց դուրս գաս, ու լուր։ Ինչ։ Նենց ես նայում, ոնց որ մեծ լավություն ես արել, պետք ա շնորհակալություն հայտնեմ քեզ։ Ես ամեն ինչը դու ես կազմակերպել։ Ոչ մի վատ բաներ չի եղել, ես կարայի շատ հանգիստ իջնեի ու պապիկին ամեն ինչ բացատրեի։ Մի անգամ էլ կասեմ ու մեծ հույս ունեմ, որ վերջին անգամը կլինի։ Պապիի սիրտը լավ չի, դա ֆիքսի։ Ինքը շատ լուրջ ա վերաբերվում այն ամեն ինչին, ինչ տանն ա կատարվում ու իր հարազատների հետ։ Նեղվում ա, ջղայնանում ա։ Իսկ այն ինչը ստեղ ա կատարվում, իր համար ընդհանրապես պատկերացնելու բան չի։ Հիմա հիշիր, որ սիրտը լավ չի ու ինքդ հասկացիր, թե ինչի համար էր պետք լռել։ Հա, ու մեկ էլ, ես ոչ թե քեզ եմ փրկել, այլ ինչպես միշտ ընտանիքիս անդորն եմ փրկել։ Սրանից հետո բոլոր տեսակի ժամադրություններդ ու հանդիպումներդ տանից դուրս կկազմակերպես։ Շողեր հերիքա, վերջապես հերիքա, հերիքա իմ ներկայությամբ իմ երեխային դաստիարակ ես, դրա կարիքը չկա։ Դաստիարակելու համար շատ ուշ եմ։ Հլե, գնացինք։ Հիմա էլ դու, մամ։ Սուս մնա։ Պարզա չէ, որ պապին չի ասել, բայց Արան իմանալու է։ Նենց մեկա իմ համար։ Այսինքն ոնց, ոնց քո համար մեկա։ Շատ լավ արտահայտությունը, այսինքն քո համար միևնույն է, որ ես էստեղ կանգնած եմ ու շողերը ինձ նկատողություն անում ու ես գլուխս կախ կանգնած եմ, դա նորմալ ա, որ քո համար միևնույն ա դա։ Մամ, բացատրեցի, չէ։ Լուսին, հա, բացատրեցիր, բայց ինչ կապ ունի, ինչքան էլ որ բացատրում ես, ես մտնում եմ էստեղ, ուստեղ տղա կա։ Մամ, չես հավատում ինձ։ Լուսին, ես քեզ հավատում եմ, բայց մենք մտնում ենք այս սենյակ ու ձեր ննջարանում տղա կա, դա նորմալ ա, ինչքան էլ որ դու ինձ բացատրում ես, ու քո համար նորմալ ա, որ շողերը աշակերտի նման ինձ բացատրում ա, թե ես ոնց պիտի իմ երեխեքին դաստիարակեմ, դա նորմալ ա, ես էլ գլուխս կախ կանգնած եմ, նորմալ ա դա, Լուսին։ Ու ինձ թվում էր կարիք չկա ձեզ բացատրելու, որ էստանը ես հազիվ եմ նույնիսկ շնչում, ու ինձ համար հաճելի չի, որ շողերը ամեն առիթ օգտագործում ա, որ ինձ նկատողություն անի ու նվաստացնի։ Բարի գիշեր։ Հա, մամ, սխալ եմ արել,
Սխալ եմ արել, որ գիշերվա կես առանց քեզ ասելու տանից դուրս եմ եկել։ Սխալ եմ արել, որ Համիկին բերել եմ ստեղ, որ օգնել եմ իրան։ Սխալ եմ արել, որովհետև ես չգիտեի, որ սենց ա լինելու։ Ես չեմ մտածել, որ քեզ ես իրավիճակի մեջ եմ գցելու, կներես։ Հիմա դու ինչ էլ ասես, ես լռելու եմ, որովհետև դու ճիշտ ես։ Բայց ես չեմ կարար լռեմ, թե ինչ ներկայացում ես արքում ստեղ շողերը։ Չեմ կարա կուլ տամ։ Մի բան էլ դու կարաս ասես, ասա հանգստանամ, որ էլ չնեղվեմ շատ, մի անգամից ասա։ Ախր ինչի՞ չես Կներես, մամ, օֆիսում էի, չէի նկատել ոնց էի քնել։ Ախր սիրտս արդեն կանգնում էր։ Մամ, կներես, առավոտը ուզում էի զանգեի, ուղղակի մտածեցի քնած կմնես, դե հետո էլ արդեն գալիս էի։ Վերջ, մամ, արդեն տանում եմ, արագ փոխվեմ, դուրս գամ։ Պապին տեսա, ինչ ասես, ասեց։ Բակումա։ Հա, իրաբույս էլ նա ցրտից փրկում, իսկ Լուսինը արթնացել է, արդեն պիտի հետս գա։ Հա, հենց իրա մասին էի ուզում, որ խոսենք։ Քեզ չէի ասի, որ իզուր տեղը չանհանգստանաս ու չբարկանաս, բայց չեմ ուզում, որ նորից կրկնվի այն, ինչ գիշերն է եղել։ Չհասկացա, մամ, ինչ ա եղել։ Արիչնենք, դու ինքդ իրենց հետ կխոսես։ Վերջ, արագ խմեմ ու վազեմ։ Ինչպես միշտ, դու չես փոխվում։ Պապ, ես պատրաստ եմ թռնել, ոչ թե վազել, մնաք թե գոնը մի 5 րոպե ավել քնեմ։ Վերջերս գործը բարդացել է օֆիսում։ Բարի Լույս։ Ինչ կիրթ տղա ես, Հայկ։ Օրվա մեջ մեզ ինչքան տեսնիկը բարևի։ Որ մի քիչ առաջ վերևում չբարևեցիր։ Մի 5 րոպեից էլի որ տեսնվենք, անպայման հիշի, որ բարևես։ Անպայման։ Բայց դու չես շտապում։ Չէ, մի քիչ ուշ կգնամ։ Դե դուք որոշեք, թե վազում եք, թռնում եք, թե զբոսնելով եք գնում, ես շտապում եմ։ Գիտես չէ, որ մեր խոսակցությունը չի ավարտվել։ Բայց ոչինչ, հիմա շտապում ես, գնա հետո կխոսենք։ Ու ես իմանալու եմ, թե հետ ինչ պատմություն էր։ Մի րոպե չհասկացա։ Ինչ տարա։ Ես չեմ ուզում նորից կրկնել։ Ինձ համար էլ ա տհաճ ես պատմությունը։
Բայց այս տան տղամարդը պիտի իմանա դրա մասին, որ նման բան էլ չկրկնվի։ Ուզում ես ասես ամեն օր տղա եմ բերելու ես տուն։ Ուզում ասի արդեն բերել ես, հերիք չի։ Իբր մի անգամը մարսել ես, մի հատ էլ երկրորդի մասին ես մտածում։ Ես չգիտեմ դու ինչ ես մտածում։ Ես ընդամենը մի բան եմ մտածում, որ դու քեզ պիտի հավաքես։ Այդքան բան, ուրիշ ոչ մի բանի մասին չեմ մտածում։ Մի րոպե, պարզաբար դու հիմա առաջին հայացքից ուրիշ բան ես հասկանալու։ Ես ոչ մի բան ուրիշ ձև չեմ հասկանում, արև, ոնց կա տենց հասկանում եմ, ես տունը տղա եմ ապել։ Մի րոպե։ Ես ոչ մի րոպե չունեմ, ու ընդհանրապես ես քո հետ չեմ խոսում, որ խառնվում ես մեր խոսակցությանը։ Իմ վրա շղայնացած ինձ ասա, քեզ հազար անգամ ասել եմ մորս հետ նորմալ խոսա։ Ես մորս հետ նորմալ խոսալու պատճառ չունեմ։ Լավ առիթ էր մորս նեղացնի ուրախանաս, չէ՞ շողեր։ Ձենը։ Արա, խնդրում եմ, թող բացատրեմ հասկացի, ոչ մեկդ ոչ մեկին չեք լսում։ Ինձ բացատրել պետք չի, ստեղ ամեն ինչ պարզ է, նորից եմ ասում պարզ հայերենով, ես տունը ինչ-որ լակոտ ա մտել, ու մտածելա, որ ես տանը չեմ, ինքը կարա հանգիս մտնի ու դուրս գա, կամ փողոցում ինձ տենա, մտածի իմ տունը ինչ ուզի կարա անի։ Եթե իմ տունը սարքել եք… Ինչ ասա։ Լսիք ես ինչ եմ ասում, ես փորձում եմ ինձ հանգիստ պահել, հելը որ փորձում եմ, բայց մի ստիպի, որ ուզես թե չուզես, բոլորը գիտեմ, որ դու ես տանն ես ապրում, ու որ դու իմ քուրն ես, ուրեմն պայի այդ ամեն ինչին համապատասխան, հասկացար։ Ես տեղ չեմ կանգնել ու լսեմ քո դաստիարակչական դասերը, եթե չես ուզում լսես, դա քո խնդիրն է, մտածեք էլ ինչ ուզում եք։ Մենակ ես ինձ պակաս։ Բախտդ բերել ա, որ պապին չի տեսել, թե չես ես կարճ խոսակցությունով չէր ավարտելու։ Նախ հետ տղան մեր գյուղից եմ, հետո… Հետո ինչ։ Ձեր գյուղում քանի տղա կա։ Չափերդ ճանաչի։ Ուրեմն սենց, կլինի ձեր գյուղում, կլինի ձեր գերդաստանում, թե ազգուտակում, ինչ ուզում եք արեք, ես իմ տունն է, ու ձեզ պահում եք նենց, ոնց որ կարգն է, հասկանում եք, հասկացար։ Այդ տղան գնալու տեղ չի ունեցել, ես Լուսինին չեմ արդարացնում, ինքը մեղավոր ա, բայց… Ինչ բայց, ես չեմ պահանջում, որ դու ինչ-որ բան անես, ամեն մեկը ապրում ա նենց, ոնց կարում ա, դրսում ինչ ուզում եք արեք, բայց ես տանը ապրում եք նենց, ոնց որ կարգն ա, պարզա բոլորին։ Մորս հետ ես խոսում։ Հիմա քո հետ եմ խոսում, օրվա մեջ այդ լակոտի համար ինձ ես տալիս, հասկացար։ Արա ջան, սպասելու եմ։ Արա, արա, մի հոպա սպասի։ Դուրս եմ գալիս, գործեր ունեմ։ Ուզում եմ քեզ բան ասեմ, դրանից հետո դու կվարաշես, հավատում ես թե չէ։
Ասա։ Ուզում եմ բացատրեմ ինչ է կատարվել։ Քեզ թվում է ինձ բացատրելու կարիք կա։ Ես ամեն ինչ շատ լավ հասկանում եմ։ Եթե ուզում ես 15 րոպեից ես քեզ տանեմ, չնայած ուզում ես, 15 րոպեից ներքևում քեզ եմ սպասում։ Լավը, Հայկը քեզ գործի չի տանելու։ Չէ, հետո կգա, ես էլ գործեր ունեմ։ Պարզա։ Բան է եղել։ Չէ, ամեն ինչ նորմալ է։ Բարի լույս։ Բարև։ Հիմա իմ վատ պահվածքի համար ես հեռացված եմ աշխատանքից։ Ուղղակի իմանամ էլի։ Գնա մեքենան ստի սպասի ինձ։ Կաշխատես կհասկանանք, ու չմորանաս այսօր ինձ պիտի անուն տաս։ Ինչ է եղել։ Հետոթին։ Դի ես քեզ ուրեմն կիջացնեմ, նոր կգնամ։ Ասա ինչ է եղել։ Ասում եմ հետոթին։ Լավ։ Իրոքը։ Հատա խոսես մորացել եմ, վերցնեմ գամ, լավ։ Լավ, սպասում եմ։ Բարի լույս։ Բարի լույս։ Գործի։ Սենց։ Ֆոնս։ Դե ես իմ ինձ թված հարսանիք ես գնում։ Հայկ, ջրերը կտրել են։ Ինչի։ Ես իմ օծանելիքով ես լողացել եսօր։ Դու չես ուշանում գործից։ Ուշանում եմ։ Ինչն է շատ, հեչ էլ շատ չի։ Բարի լույս։ Բարի լույս, Հայկ ջան։ Առավոտ բույսերի հետ։ Պապին ասում է բույսերը հանգստացնում են, ես էլ որոշել եմ փորձել։ Ոնց ես։ Լավ, դու ոնց ես։ Ոչինչ։ Արան արդեն դուրս է եկել, Թինան էլ ոնց որ հետն էր, հա։ Հա, գիտեմ, ես Արևիկի հետևից եմ եկել։ Իրականում լավ է, որ քեզ տեսա, ուզում եմ քեզ մի բան խնդրել։ Ինչ ա եղել։ Դե ոնց ասեմ, այսօր եթե Արան կոպիտ լինի ու չոր, ուշադրություն մի դարձրեք, չեմ ուզում, որ վիճեք։ Այսինքն, ինչ-որ բանա պատահել։ Դե բարկացած ա, գիշերը մեր տանը տհաճ միջադեպ ա եղել, ուղղակի ասում եմ, որ իմանաս, ու հանկարծ չնեղանաս։ Որ եկար սոֆային կանչեցիր այդ ժամանակ։ Հա։ Դե Արան տանը չէր, ինձ ասեիր, լուրջ բան կա։ Իրականում աղջիկները հետ է կապված,
Ուղղակի չեմ ուզում հիմա այդ թեմայի շուրջ խոսել։ Դու գիտես Արան ոնց է վերաբերվում ընտանիքին։ Ու դե աղջիկները նոր են եկել Հայաստան, ես չեմ մեղադրում, երևի իրենց մոտ ավելի ազատ են եղել, ցանկացած ժամին հյուրեր են ընդունել, բայց մեզ մոտ ընդունված չի, երբ տղան աղջիկա մոտ հյուր է գալիս, ընտանիքը պիտի գոնե ճանաչի տղային։ Տղա ուղղակի ես ամեն ինչը քեզ ասում եմ, որովհետև Արան որոշել է այդ տղային գտնի ու խոսի նրա հետ։ Ուզում եմ, որ նրա կողքին լինես, չեմ ուզում, որ պատմության մեջ ընկնի։ Արևի մոտ է մարդ եկել։ Վստահ լինեմ, որ Արայի կողքին կլինես։ Հա, իհարկե։ Կներեք։ Ալո։ Հայկ, բարև։ Բարի լույս։ Ո՞ր ես։ Ես դրսում եմ, գնում ենք։ Հիմա գալիս եմ։ Ինձ կներես, ես գնում։ Ոմա դու էլ հարցեր չունես, չէ՞։ Եթե հարցեր էլ ունենաս, կդիմես Սոնային ու ինձ աշխատում ես օրվա մեջ չանհանգստացնես, իսկ ավելի ուշ կգնանք Շին հրապարակ։ Իսկ այնտեղ հարցերի դեպքում ո՞ւմ անհանգստացնեմ։ Սաքոին։ Բարձ եմ, քեզ էլի չեմ անհանգստացնում։ Շատ ճիշտ հասկացել ես ու ամենակարևորը չմոռանաս, ինձ օրվա մեջ այն լակոտի համարը կուղարկես։ Ես ինչա՞։ Ես են նախագիծնա, ինչի վրա դու պիտի աշխատաս։ Շատ սիրուն եմ, ոնց է կոչվում։ Շուշի պելս։ Շուշի։ Լսել եմ, որ Արցախում է գտնվում, բայց շատ բան չգիտեմ, որովհետև արևը ավելի ուշադիր էր լսում պապայի պատմությունները։ Այդ լավ չի, որ ուշադիր չես լսել։ Որ ուշադիր լսեիր, կհասկանայիր ու կիմանայիր, որ Շուշին գտնվում է Արցախում ու ամենասիրուն քաղաքներից մեկն է ու ամենակարևոր։ Գիտես լեռնագնացության մեջ ինչն եմ ամենաշատը սիրում։ Որ մարդկանց տանում ես ու ցույց ես տալիս են տեղերը, որոնց մասին իրանք ուղակի լսել են, ու ուղակի լսելով իրանք չեն կարա գնահատեն այդ ամեն ինչը, չեն կարա նեղվեն այդ ամեն ինչը կորցնելուց։ Մի խոսքով, էլի հարցեր ունես։ Նախքան բուն աշխատանքին անցնելը, կարամ մի ռոպեով դուրս գամ։ Արան զանգեց, ասեց կամերաներից մեկը չի աշխատում։ Ո՞ր մեկը։ Ներսինը։ Գնամ տենամ ինչ ա եղել։ Ինչ որ բան ես ուզում ասես։ Ամեն ինչ նորմալ է։ Հա, ինչի՞։ Դե չգիտեմ, ամբողջ ճանապարհին ոչ մի բան չասացիր։ Ինչ էիր ուզում լսեիր։ Գնանք, գործը սկսել եմ։ Եթե ուզում ես 15 րոպեից ես քեզ տանեմ, չնայած ուզում ես, 15 րոպեից ներքևում քեզ եմ սպասում։ Ես դու ես ուղարկել։ Ուհ։ Բայց ի՞նչ եղավ։ Հեչ։ Կյանքը։ Ամեն րոպե մի բան փոխվում է։ Thank you.
ասա։ Այն տղայից նորություն կա։ Հիվանդանոցումը։ Իսկ դու ինչ ես արել։ Քո հետևից եկել են։ Գիշերը ի՞նչ ես արել։ Մեքենա դուր ա։ Հիմա ինչ հերթով պատասխանեմ հարցերիդ։ Դե անհանգստանում է։ Նորմալ ա, ես կգնամ իմ հարցերը կլուծեմ, մետ տղուն էլ կտեսնեմ։ Մունաթը չեմ հասկանում, բայց ոչինչ, դրա համար չեմ զանգել։ Ասա ինչ արա։ Աղբերս իմացել ա, որ երեկ մեր տանն ես եղել, ու հիմա քեզ ա փնտրում։ Ես անկեղծ չէի ուզում, որ սենց լիներ, բայց… Աղբերդ համարը դուր։ Չէ։ Այսինքն… Դու ուղղակի չես պատկերացնում ինքով համիկ։ Լուսին մնում էր աղբորիցդ վախենայի փախնեի, ասում եմ համարը դուր։ Չես լսում։